Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ես եւ իմ գործընկերը Սարգիսը Գրիգորյան կներկայացնենք որոշ մանրամասներ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի այսօր հրապարակված խորհրդատվական կարծիքի վերաբերյալ առհասարակ խորհրդատվական կարծիքի ինստիտուտի դրա կարևորության մասին գործընկերս կնշի ես մի քանի կարևոր շեշտադրումներ կցանկանամ նշել, որը խորհրդատվական կարծիքում տեղ է գտել Եվ առաջին իսկ տպավորությունը այն էր, որ մեր կողմից նախկինում հայտնած բազմաթիվ դիրքորոշումներ, պնդումներ նաև տեղ են գտել խորհրդատվական կարծիքում։ Ես մի քանիսի վերաբերյալ անդրադարձ կկատարեմ ավելի մանրամասն։ Այստեղ ես նկատեցի, որ որոշակի տպավորություն է առաջացել, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Սահմանադրական դատարանի առաջին եւ երկրորդ հարցերին անդրադարձ չի կատարել, մերժել եւ այլ նման ձևակերպումներից իսկապես պետք է զերծ մնալ, որովհետեւ առաջին եւ երկրորդ հարցերը վերաբերում էին իրավական որոշակիության սկզբունքի պահանջներին եւ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը դրան անդրադարձել է երրորդ կետում խորհրդատվական կարծիքի եզրափակիչ մասում, որ տեսնեք։ Այսինքն այդ հարցերը այնպես չէ, որ անպատասխան են մնացել։ Կարծես թե շատերի մոտ արդեն հետաքրքրություն է առաջացել, թե ինչ բան է բլանկետային նորմա, որովհետև իսկապես այս ձևակերպումը օգտագործվում է խորհրդատվական կարծիքում եւ երևի թե մի քիչ պարզաբանեմ, փորձեմ ավելի մարդկային լեզվով այն ներկայացնել։ Բլանկետային նորմը այն ցանկացած նորմն է, որը քրեական օրենսգրքի մեջ չի, այլ մեկ այլ փաստաթղթի մեջ է։ Օրինակ 300.1 հոդվածը։ Կարծում եմ բոլորդ արդեն տեղյակ եք, որ 300.1 հոդվածի հիմնական նորմերը գտնվում են Սահմանադրության մեջ, այսինքն Սահմանադրությունն է բլանկետային նորմա։ Հիմա ինչ է ասել Եվրոպական դատարանը։ Եվրոպական դատարանը, ինչպես նախկինում մենք բազմաթիվ անգամներ նշում էինք, հստակ սահմանել է, որ բլանկետային նորմը կարող է կիրառելի լինել, կարող է լինել իրավաչափ միայն այն դեպքում, եթե այն բավարար հստակ է եւ կանխատեսելի։ Այստեղ ինչն է շատ հետաքրքիր։ Պարզ է, որ մենք տվյալ դեպքում հստակության եւ կանխատեսելիության պահանջները առհասարակ չունենք 300.1 հոդվածի դեպքում։ Ես հիմա մանրամասների մեջ չեմ մտնի, որտեղ կարծում եմ բոլորդ արդեն դրա մասին շատ լսել եք, բայց Եվրոպական դատարանը նաև մեկ այլ կարևոր հանգամանք ընդգծեց, որ արարքի շրջանակը, այսինքն այն արարքը, որը հանցագործություն է համարվում, պետք է լինի հստակ, այսինքն նաև դրա ծավալը, թե մինչև որտեղ է արարքը հանդիսանում հանցագործություն։ 300.1 հոդվածը նաև այս պահանջին չի բավարարում, եւ սա կարելի է ասել նույնիսկ Եվրոպական դատարանի խորհրդատվական կարծիքի այդ նոր հանգամանքներից մեկն է, որը եւս մեր կողմից հստակ օգտագործվելու է։ Հետևաբար այս պարագայում, երբ մենք խոսում ենք նորմի կանխատեսելիության հստակության մասին, պետք է նշել, որ 300.1-ը դրան չի բավարարում, չի համապատասխանում, նաև նրանից ելնելով, որ դուք տեղյակ եք 2015 թվականին Հայաստանում տեղի ունեցան սահմանադրական փոփոխություններ։ 2015 թվականից հետո արդյոք քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը փոփոխության ենթարկվել է։ Պատասխանը շատ հստակ է, որ ոչ։ Այսինքն կանխատեսելիության, կայունության տեսանկյունից այս խնդիրը եւս հստակ ուրվագծվել է, այն ինչի մասին նաև մենք նախկինում խոսում ենք։ Հետադարձ ուժի հետ կապված էլ մի քանի շեշտադրում է պետք անել, Եվրոպական դատարանը, եթե չտեսներ խնդիր, պարզապես կնշեր, որ այստեղ խնդիր չկա։ Այս մասը ուզում եմ իսկապես բոլորս հստակ պատկերացնենք, Եվրոպական դատարանը իր դիրքորոշումների ազատության մեջ որևէ խնդիր չունի։ Եվ եթե Եվրոպական դատարանը մի հարց վերլուծում է, այն էլ նման ծավալուն փաստաթղթով, դա նշանակում է այնտեղ կա խնդիր։ Եթե իհարկե նաև ավելի հետ գնանք, եթե խնդիր առհասարակ չլիներ, Եվրոպական դատարանը վարույթ նույնիսկ չէր ընդունի։ Իսկ այսօր ունենք բավականին օգտակար որոշում, որտեղ հետադարձ ուժի մասով էլ շատ կոնկրետ նշվել է, որ չի կարող այն արարքը, որը ավելի խստացնող է, հետադարձ ուժ ունենալ։ Եվ նաև նշել է կանոնը, թե ինչպես է պետք որոշել հետադարձ ուժի կանոնը կիրառելի է, թե կիրառելի չէ։ Այսինքն արդյոք արարքի քրեական հետապնդումը պետք է դադարեցվի, թե ոչ։ Պետք է ուշադրություն դարձնել ներպետական պրակտիկային։ Սա բառացի տեղ է գտած այս որոշման, այս խորհրդատվական կարծիքի մեջ։ Եվ այս դեպքում մենք ունենք Հայաստանում ներպետական պրակտիկա։ Մենք ունենք 7-ի գործ, մենք ունենք նաև նույն հատկանիշներով 7-ի գործի, նաև Նիկոլ Փաշինյանի նկատմամբ քրեական հետապնդման դադարեցում մեկ հիմքով պայմանավորված՝ հետադարձ ուժի։ Եվ իդեպ հայաստանյան դատարանները եւ դատախազությունը գտել էին, որ 300.1-ը
ըստ էության իրենից ներկայացնում է նոր հանցակազմ, հետևաբար նաև իր խստության հատկանիշներով։ Իսկ Եվրոպական դատարանը հստակ պատասխանել է այս փաստաթղթում, որ եթե արարքը խստացնող է, չի կարող ունենալ հետադարձ ուժ։ Եվ այս հանգամանքները շատ հստակ են տեղ գտել։ Եվ սրանք օգտագործվելու են արդեն բնականաբար հասցեատիրոջ կողմից, նաև իհարկե մեր կողմից։ Հասցեատերը եղել է Սահմանադրական դատարանը եւ ըստ էության կարծում եմ իրավունքի զարգացման համար նաև առհասարակ այս որոշումը չափազանց օգտակար է լինելու։ Քանի որ մենք առաջին անգամ ունեցանք բլանկետային նորմերի, որը ներկայացրեցի, թե ինչ է իրենից ներկայացնում, դրա վերաբերյալ Եվրոպական դատարանի հստակ դիրքորոշում, ունեցանք շատ կոնկրետ կանխատեսելիության հստակության եւ արարքի շրջանակի հետ կապված պահանջների ամրագրում եւ ունեցանք հետադարձ ուժի հետ կապված միասնական դիրքորոշում։ Սա կարծում եմ իսկապես շատ կարևոր էր, նաև կարևոր էր նրանով, որ մեր կողմից այսքան ժամանակ ներկայացված դիրքորոշումները, պնդումները նաև իրենց հաստատումը գտան նման բարձր դատարանի կողմից, այն է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի մեծ պալատի։ Խոսքը փոխանցեմ գործընկերոջս, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն։ Իհարկե Արամը նշեց այն բոլոր դիրքորոշումները, որը հայտնել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, բայց ուզում եմ ընդգծել երկու կարևոր բան։ Ինչ նպատակ ունի արձանագրությունը։ Արձանագրության նպատակը հստակ է՝ օժանդակելու ներպետական դատարաններին մեկնաբանել եւ կիրառել կոնվենցիայով սահմանված իրավունքներն ու ազատությունները։ Եվ դա արել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, տվել է այն նպատակները, այն շրջանակները, ինչի հիման վրա Սահմանադրական դատարանը պետք է առաջնորդվի։ Թե 7-րդ հոդվածի մասով հետադարձության եւ թե իրավական որոշակիության մասով, որը առնչվում է 300.1 հոդվածին։ Իհարկե հետագայում լինելու են տարբեր տեսակի մեկնաբանություններ, քանի որ ըստ ինձ կարծիքը գրված է բավականին մանրամասն եւ բարդ իրավական անգլերենով տերմիններով եւ պետք է ուշադրություն դարձնել անտերմինոլոգիային եւ այն մեկնաբանություններին, որը թե կիրառվում է միեդի կողմից, թե այլ անդամ երկրներում։ Եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Դատարանը գտավ, որ նման գնահատականները պետք է հաշվի առնեն գործի առանձնահատուկ հանգամանքները, կոնկրետիզացիայի սկզբունքը, այլ ոչ թե կատարվեն վերացականում, եւ ըստ էության դատարանը պետք է այդ գնահատականը տա։ Արդյոք սա չի նշանակում, որ ընթացող դատավարությունը պետք է որոշի 300.1 հոդվածը ունի հետադարձ ուժ եւ տարածվում է Ռոբերտ Քոչարյանի վրա, թե ոչ։ Շնորհակալություն հարցի համար։ Պատասխանը շատ հստակ է։ Սահմանադրական դատարանի դիմումը Մարդու իրավունքների Եվրոպական դատարանին աբստրակտ հարցադրումների շրջանակներում է։ Եվ դա բնական է, որովհետև ի վերջո Եվրոպական դատարանը չէ, որ այս հարցի լուծումը պետք է տա կամ քրեական գործի մանրամասներին տիրապետի։ Իսկ Սահմանադրական դատարանը հենց կոնկրետիզացման սկզբունքից ելնելով է իր գործողությունները իրականացնում։ Պատասխանն էլ շատ հստակ է։ Դուք կհիշեք, երբ մեր կողմից ներկայացվել էր դիմում Սահմանադրական դատարանին, մենք դա ներկայացրել ենք կոնկրետ գործով, այսինքն կոնկրետիզացման սկզբունքից ելնելով։ Դուք կհիշեք, երբ Դավիթ Գրիգորյանը վարույթը կասեցրեց եւ դիմեց Սահմանադրական դատարան, բացի մեր կողմից ներկայացված բոլոր նյութերի, այդ թվում քրեական գործի նյութերից, բոլոր հատորները եւս հասցեագրեց Սահմանադրական դատարանին, որոնք կային քրեական գործում։ Եվ պարզ է, որ կոնկրետիզացման սկզբունքի հիմքը, իդեպ դա նաև երևում է այն ավելի բարդ մասնագիտական հատվածում, երբ վերլուծվում է հետադարձ ուժի եւ կոնկրետիզացման սկզբունքը, դրա հիմքը, այսինքն ինչպես որոշել կոնկրետիզացման սկզբունքից ելնելով, հանդիսանում է մեղադրանքը։ Հենց մեղադրանքը։ Այսինքն իրականում հենց նախաքննության փուլից էլ կոնկրետիզացման սկզբունքը գործում է այս դեպքում։ Եվ կոնկրետիզացման սկզբունքից ելնելով ակնհայտ է, որ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդումը պետք է դադարեցվի։ Այդտեղ երկրորդ կարծիք չկա։ Նույնիսկ ինչն էր հետաքրքիր, որ Աննա Դանիբեկյանը նույնիսկ չկարողացավ այդ հարցին այն աստիճանի ակնհայտ լինելու պայմաններում, նաև Դանիբեկյան Աննայի ակնհայտ լինելու պայմաններում ստիպված հետաձգեց այդ հարցի լուծումը։
Այսինքն վերջինս նույնիսկ չկարողացավ դա մերժել, այլ պարզապես հետաձգեց։ Հետևաբար հարցի պատասխանը տրվելու է Սահմանադրական դատարանի կողմից, նաև հաշվի առնելով Եվրոպական դատարանի ելակետերը։ Եվ կոնկրետիզացման սկզբունքի վերաբերյալ, եթե կարելի ավելի կոնկրետ ասեմ, ներպետական դատարանները, մասնավորապես այս դեպքում Սահմանադրական դատարանը, կարող է եւ պետք է կիրառի ներպետական օրենսդրությունը եւ այն պրակտիկան, որը ձևավորվել է տարիների ընթացքում։ Ես նկատի ունեմ 2009 թվականին կայացված 7-ի գործի որոշումները, որտեղ գործերը կարճվել են, ելնելով նոր հանցակազմի հիմքով։ Եվ նույն սկզբունքը պետք է կիրառվի տվյալ գործով։ Դա է փորձում ասել Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը։ Ոչ միայն շեշտը դնելով համեմատության հետ եւ նախադեպային որոշումների հետ, այլև այն գործի հանգամանքների հետ։ Այո, խնդրում եմ հստակ տարանջատել գործի փաստական հանգամանքները, այն ինչ որ նշում է Մարդու իրավունքների դատարանը, եւ շահունակում է ասում է հիմքում պետք է դնել անգլերեն կոչվում է the principle of concentration, այսինքն այն ինչ որ քննարկեցինք, այն ներպետական օրենսդրությունը եւ նախադեպերը, որը ձևավորվել են այս տարիների ընթացքում։ Եվ եթե թույլ տաք, նաև հենց կարծիքի պետք չի այդպես նայել մենակ վերջին հատվածը, թեև հենց վերջին հատվածն էլ ձեր հարցի պատասխանը սպառիչ տալիս է։ Նաև կարող եք նայել օրինակ 86-րդ պարբերությունը, որտեղ հենց հետադարձ ուժի կանոնը հաշվի առնելու համար դատարանը արձանագրել է, որ պետք է դիտարկել ներպետական պրակտիկան, կոնկրետ դատարանների կողմից ընդունված որոշումները, իսկ Հայաստանի Հանրապետությունում կոնկրետ որոշումներ կան, կոնկրետ գործերով հստակ արձանագրված հետադարձ ուժի հետ կապված։ Իսկ առանձնահատկությունները, որոնք դուք նշում եք, առանձնահատկությունները հասանելի են Սահմանադրական դատարանին եւ արդեն այս փուլում այդ կոնկրետիզացման շեմը առավել քան հաղթահարված է։ Այլ հարցեր կան։ Հաջորդ գործողությունները որոնք են լինելու, երբ սպասել ՍԴ որոշմանը, արդյոք սա հիմք է, որ նոր միջնորդություն ներկայացվի խափանման միջոցի փոփոխության։ Ես կարող եմ ասել հետևյալը, որ կարող եք ակնկալել որոշակի գործողություններ, բայց առնվազն դրանք այս փուլում չենք բացահայտի։ Կարող եմ ասել Սահմանադրական դատարանի որոշումը 2019 թվականի հուլիս ամսին, երբ կայացվել էր գործի վարույթը կասեցնելու, վերաբերում էր Եվրոպական դատարանից այս կարծիքը ստանալու, ինչպես նաև Վենետիկի հանձնաժողովից կարծիք ստանալու հանգամանքին։ Հետևաբար դեռևս գործընթացը ընթացքի մեջ է, կարող ենք դա ասել։ Բայց իհարկե Եվրոպական դատարանի այս որոշումը առավել քան հստակ ուրվագծեց այն պնդումները, որոնք անում ենք։ Թե հետադարձ ուժի մասով, թե իրավական որոշակիության ակնհայտ բացակայության մասին 300.1-ի հետ կապված։ Եվ մի բանի նկատի ունեցեք։ Եվրոպական դատարանը, եթե օրինակ շատերը կարծես նման ցանկություններ ունեին եւ պատկերացումներ, եթե 300.1 հոդվածը լիներ հստակ, այս փաստաթղթում կտեսնեիք գրված 300.1-ը հստակ է։ Իսկ այս փաստաթղթում դուք տեսնում եք 300.1-ի անհստակության բացահայտման բանաձևը։ Ոչ թե հստակության բացահայտման, այլ անհստակության։ Սա եւս կարծում եմ կարևոր է ընդգծել։ Պարոն Վարդանյան, կարելի է ենթադրել ձեր ասածից, որ մինչև Սահմանադրական դատարանի որոշումը նոր զարգացումներ գործի դատավարության մեջ ակնկալել պետք չէ, այսինքն սպասողական կեցվածք եք ընդունելու մինչև Սահմանադրական դատարանը վերջնական որոշում կայացնի։ Ես նման բան չասացի եւ կարող եմ ասել, որ նույնիսկ նման մտքից կարելի է զերծ մնալ։ Ներողություն, Քոչարյանը պետք է մնա բժշկական կենտրոնում մինչև համավարակի ավարտը։ Այսինքն համավարակը Իրականում համավարակի հետ կապված կարծում եմ մեր դիրքորոշումները առավել քան հստակ ասել էինք, նաև սա իսկապես ես գտնում եմ, որ մեր Հայաստանի Հանրապետության միջազգային հեղինակության պատվի տեսանկյունից շատ ցավալի է այն վիճակը, որ ունենք, որ երբ ամբողջ աշխարհում, եվրոպական երկրներում բազմաթիվ դեպքերը կան, որ շատ ծանր հանցագործություններում մեղադրվող անձինք կորոնավիրուսի վարակով պայմանավորված ազատ են արձակվել կալանավորումից։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում օրինակ Աննա Դանիբեկյանի եւ այլ նաեւ նույնիսկ հրապարակայնորեն ներկայացված կարծիք երեք էլ ծանոթացել էի դրան, որ դիտարկվում է քրեակատարողական հիմնարկները ապահով վայր։ Հասկանում եք։ Սա իսկապես շատ ցավալի է եւ
Ես դրա համար օրինակ ամաչում եմ, որ նման հայտարարություններ արվում են։ Հետևաբար պարզ է, որ իհարկե խափաման միջոցը պետք է փոխվի Ռոբերտ Քոչարյանի դեպքում, ուղղակի դա այն աստիճան ակնհայտ է, որ նույնիսկ կարծես դժվար է նույնիսկ նորից այդ ամենը կրկնել։ Պարզ է, կալանավորումը այն աստիճան ակնհայտ ապօրինի այս դեպքում, որ նույնիսկ կորոնավիրուսային վարակով ամեն դեպքում ամեն կերպ փորձում են կալանավորումը պահպանել, բայց քավլիցի։ Ես ավելի քան վստահ եմ, որ ցանկացած մի բան էլ ունենում է սկիզբ եւ ավարտ։ Պարոն Վարդանյան, մի հարց, հիմա եթե Սահմանադրական դատարանը, ինչպես ասեցիք, հունիսի վերջին ստանալու է նաև Վենետիկի հանձնաժողովից եկող հատուկ կարծիքը, համադրելով այս երկուսը, պետք է որ նիստ կայանա, քանի որ մենք հիշում ենք, երբ Դանիելյանը Արմեն Դանիբեկյանը բեկանեց որ Քոչարյանի կալանավորելու որոշումը եւ նաեւ գործը կասեցնելու որոշումը Դավիթ Գրիգորյանի ընդունած։ Հիմա վերաքննիչի նման որոշման պարագայում Սահմանադրական դատարանը շարունակելու նիստ անել եւ քննել, երբ որ ըստ էության Բարձրատյանը առաջին այդյանի որոշումը։ Դուք երևի այդտեղ կարծես թե մեկ հանգամանք բաց եք թողել, ես ձեզ կհուշեմ։ Դատավոր Արմեն Դանիբեկյան կամ Դանիելյան ըստ էության բովանդակային տարբերություն չկա, այդ իր կայացրած որոշումը Վճռաբեկ դատարանը վարույթ է ընդունել։ Հենց կասեցնելը բեկանելու մասով, դա վարույթ է ընդունել, այսինքն այդտեղ վերջնական դատական ակտ չկա, սա առաջինը, երկրորդ։ Իսկ Արմեն Դանիելյանի որոշումը ինչ ազդեցություն ունի Սահմանադրական դատարանի վրա, այսինքն ոնց կարող է ունենալ։ Մի դեպքում խոսում ենք բարձր դատարանի մասին, Սահմանադրական դատարանի, մեկ այլ դեպքում խոսում ենք վերաքննիչ քրեական դատարանի։ Այն պարագայում, երբ Սահմանադրական դատարանի որոշումներն են պարտադիր վերաքննիչի եւ առաջինի եւ Վճռաբեկի համար, ոչ թե հակառակը, եւ երրորդը Նաև ի նկատի ունեցեք, որ դիմում Սահմանադրական դատարան չէր ներկայացրել մենակ Դավիթ Գրիգորյանը։ Դիմում առաջինը ներկայացրել էր Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմը, ներկայացուցիչն էլ եղել եմ ես եւ կամ ես։ Այդ առումով հստակ ուզում եմ արձանագրել, որ դա որևէ ազդեցություն չունի եւ ինչն էր հետարքիր, եվրոպական դատարանն էլ այդպես գտավ, որ նույնիսկ Դանիելյան Արմենի նման առանցքային ըստ իր ընկալման երևի թե կամ իր համախոհների որոշման պայմաններում միևնույն է ծնվեց խորհրդատվական կարծիքը։ Մի գաղտնիք բացեմ ձեզ, որտեղ դա կարծես թե տողերի արանքից նկատվում է։ Կարծես թե նման դիրքորոշում էր ներկայացվել երևի թե եվրոպական դատարանին, որ պետք չէ խորհրդատվական կարծիք տալ, չէ որ Դանիելյան Արմենը նման որոշում է կայացրել, բայց փաստորեն Դանիելյան Արմենը բավարար հեղինակություն չհանդիսացավ եվրոպական դատարանի համար, ինչի համար իհարկե ուրախ եմ եվրոպական դատարանի համար միգուցե, բայց ցավում եմ իրավունքի համար հերթական անգամ։ Բայց ավելացնեմ կներեք։ Դեռ ընթացքի մեջ է վարույթ է ընդունվել, ես նշեցի վարույթ։ Կներեք, փորձեմ ձեր հարցին այլ տեսանկյունից պատասխանել։ Արմենը Դանիելյան նաև Դանիբեկյան հրաժարվեց ընդունել այն փաստը, որ այս վարույթը միեդում խորհրդատվական կարծիք տրամադրելու վարույթը սկսվել է եւ հիմա ավարտվել է, ելնելով հիմքում դնելով միջազգային պայմանագրի շրջանակներում վավերացված արձանագրությունը, թիվ 16-րդ արձանագրությունը, որը Հայաստանի Հանրապետության համար պարտադիր է եւ կազմում է մեր օրենսդրության մի մաս, բաղկացուցիչ մաս։ Եվ փաստացի միեդը վարույթ ընդունելով եւ հիմա հրապարակելով իր կարծիքը հաստատեց, որ Արմենը Դանիելյան սխալվում էր իր որոշումը կայացնելուց։ Եվ նույն process-ը տեղի է ունենում, գիտեք, Վենետիկի հանձնաժողովում, որը համաձայն իրենց սայթի ամսվա հունիսի վերջ հրապարակելու է իր կարծիքը փորձագիտական։ Դուք ձեր գնահատականն եք նշում միեդի այս կարծիքի վերաբերյալ եւ մենք սպասում ենք նաեւ մյուս կողմի գնահատականները, նաեւ մեղադրող կողմի գնահատականները եւ եթե հիշեք Սահմանադրական դատարանի սեպտեմբերի որոշումը, որ դուք մեկ այլ գնահատական հնչեցրեցիք դրա վերաբերյալ, մեղադրող կողմը լրիվ տրամագծորեն հակառակ գնահատականը հնչեցրեց։ Բայց
չէ որ այստեղ կան թելի նման անցնում է մի նախադասություն, դատարանը պետք է գնահատի։ Արդյոք դա չի նշանակում, որ Աննա Դանիբեկյանի վարություն քննվող գործի ընթացքը պետք է պարզի, 301-ը ունի հետադարձ ուժ դեպքում, հստակ է, հստակ չէ։ Ես առաջի մասը փորձեմ պատասխանեմ, հետո Արամը կշարունակի։ Շահառուն տվյալ վարույթի, տվյալ փաստաթղթի սահմանադրական դատարանն է։ Սահմանադրական դատարանն է այն իրավասու մարմինը արձանագրության 16-րդ արձանագրության շրջանակներում, որը դիմել է Միեդին եւ ստացել է իր կարծիքը, եւ տվյալ կարծիքի մեջ հղումները բացառապես կատարվում են սահմանադրական դատարանին, քանի որ իր մոտ է գտնվում տվյալ վարույթը, տվյալ երկու բողոքները, որ ներկայացվել է թե մեր կողմից եւ թե Արաչյանի դատարանը, երբ որ դիմել է սահմանադրական դատարանը։ Այսինքն լրացնելով գործընկերոջս խոսքին, այդ կարմիր թելը, որը դուք փորձում եք այստեղ տենալ, եւ միգուցե նաեւ դրանում ձեզ հուշում է դատարան բառը, դա սահմանադրական դատարանն է, հարգելիներս։ Սահմանադրական դատարանն է այն մարմինը, որի կողմից ներկայացվել էր դիմումը Եվրոպական դատարանին։ Վարույթ քննող բառ, հարգելիներս, չկա, իսկ տվյալ դեպքում հստակ դիմում ներկայացրած է եւ շահառուն սահմանադրական դատարանն է։ Ավելին, եթե ուշադիր կարդաք նաեւ այս փաստաթուղթը, կտեսնեք նաեւ, որ նույնիսկ սահմանադրական դատարանի կողմից ներկայացված դիրքորոշումները Եվրոպական դատարանը վերլուծել է այս փաստաթղթի մեջ։ Եվ ինչն է նաև կարևոր, եթե որևէ կերպ ձեր ասածը ունենար իրավական տրամաբանություն, ապա Եվրոպական դատարանը ուներ մեկ հնարավորություն՝ մերժելու խորհրդատվական կարծիք տալը, մերժելու վարույթ ընդունելը, բայց Քավլիցի վարույթ ընդունել էր, պարզապես կմերժեր ոչ մի հարցի պատասխան չտալով։ Իդեպ նման կարծիք կարծես թե նաև որոշակիորեն նկատվում էր, երևի չեք նկատել, բայց հատուկ կարծիք էլ է հրապարակվել այս որոշման հետ կապված։ Կարող եք դա նայել հենց Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ դատավորի կողմից։ Եվ ինչ է այնտեղ ասում։ Ըստ էության բավարար չի գնահատում Եվրոպական դատարանի այս որոշումը, ակնկալելով, որ օրինակ հետադարձ ուժի հետ կապված պետք է վերջնական լուծումը հենց տար Եվրոպական դատարանը։ Իմ մոտ տպավորություն կա, որ առնվազն այդ անձը դժգոհ է, իսկ այդ անձի դժգոհությունը առնվազն ինձ համար գոհունակության առարկա է։ Բայց Միեդը գործել է իր իրավասության շրջանակներում, տրամադրելով այն ուղենիշները իրավական, որի շրջանակում դիմել էր սահմանադրական դատարանը եւ հստակ սահմանել է այդ սկզբունքները, որով սահմանադրական դատարանը պետք է առաջնորդվեր։ Ես մի բան էլ ասեմ։ Եվ կներեք, Արամ, եւ թարգմանություն պետք չի անել, որտեվ այստեղ բոլոր տեղ գրված է The Constitutional Court of Armenia։ Այստեղ այլ ուրիշ դատարանի մասին խոսք չի գնում, բացի Ստրասբուրգից։ Շնորհակալություն ժողովուրդ ջան։